Հրաշք, ոնց որ միշտ ես ասում եմ։ Ուրեմն, երկու սովորական լոլիկ, մի հատ միջին այսեմ սոխամ ես, այդ լինելու արդեն լված է մաքրել եմ բոլորը, գլխավոր բաղադրիչը, հնդկազավարն է, էլի լվացել եմ, չգիտեմ ինչքան է, մոտ 300 գրամ կլինի, 300 ավել պետք է չի վերցնել, այս ալյուրը մեր բաղադրիչի հետ բաղադրատոմսի հետ կապ չունի, պարզապես դրած էր, խմելիս ունելիք օգտագործենք համեմունքի տեսակետից, համեմունքի համար ու ուրիշ ոչինչ, մեկ է աղ, այսքան բան, պրիմիտիվ բաղադրատոմսը, թեթև բաղադրատոմսայի նկատի ունեմ, բայց արդյունքը 100% գոհացնելու է բոլորիդ։ Ժամը 2-ի կողմերն է, երեք խնդրել էին, որ փլավային ինչ-որ բան պատրաստեի, ես էլ պատրաստում եմ, լոլիկը այսպես կտորների ենք բաժանում, պտվակոթը իհարկե պետք չի մեզ, այսպես ոչ մի կեղևահան, ոչ մի բան պետք չի անել, այսպես սիրուն միջին կտորների ենք բաժանում, ահա, այսպես, հիմա կտրում ենք սոխը կիսալուսնաձև, այսպես, սիրուն, կարակ ավելի բարակացնեք, եթե ուզում եք, բայց ինձ թվում է ճիշտը կիսալուսնաձևն է, ահա, իհարկե մեր ընտանիքում օրինակ մարդ կա, որ չի սիրում սոխը, խոսքը եփված սոխի մասին է, բայց անկեղծ ես չեմ պատկերացնում ուտեստ, որտեղ կարելի է սոխ չօգտագործել, որովհետև բացի կարևորագույն համից, նաև համ տալուց, նաև ինքը մի շարք ֆունկցիաներ անում, շատ կարևոր, ով տեղյակ է կհասկանա ինձ, օրինակ եթե մսի հետ ենք խառնում սոխը տապակում, միսը սոխը փափկացնում, հյութ հեղադարձնում, և էլի լիքը նմանատիպ բաներ, հիմնական իհարկե դրսևորումը, սոխը ավելացնելու իմաստը իհարկե համայինն է, ինչ ենք անում, այս ամեն ինչը կտրեցինք, այս թավայի մեջ ենք պատրաստելու, հիմա ձեթը ավելացնենք, շատ չենք ավելացնում, մի քիչ, այսպես հերիքը, սկսում ենք սոխից, սոխը տապակում ենք, լոլիկը դեռ չենք ավելացնում, սկզբում սոխը, այսպես, իմ սիրելի փայտե գթալը վերցնեմ, սկսենք տապակել, փափկացնենք մի քիչ, շատ թեթև կարմրացնենք, ահա, այսպես, կարանք ստեղ իհարկե սև պղպեղ է ավելացնենք սոխի հետ, բայց հավատացեք էդ էլ չեմ ուզում, լրիվ անիմաստ է, եկեք չխփենք բնական համին, հնդկազավարի կամ գրեչկայի, ինչպես մենք հայերս ենք անվանում, այսպես, ահա, ինչ ենք անելու, կավելացնենք հնդկազավարը մի քիչ անց, միջև այդ համեմունքը կավելացնենք, որտև խորհուրդ ինձնից ձեզ, համեմունքը եռացող ձեթի մեջ մաքսիմալ բուժն է տալիս, իրա մաքսիմալ էֆեկտիվությունն է տալիս, դրա համար շատ ճիշտ է համեմունքը միշտ ավելացնել ձեթի մեջ, այդ իմացեք, բայց մի պայմանով, որ հանկարծ չայրվի, դա էլի նկատի ունեցեք, այդ էլ է շատ կարևոր ուրեմն հանգամանք, տեսեք մի քիչ հենց անցնում է, ավելացնում ենք կես թեյի գթալի չափով, այսպես անտիր խմելի սունելի, այս անտիր խմելի սունելին վաճառվում է Երևան City-ում, կարակ նայեք, կամ ցանկացած այլ սուպերմարկետում, բայց ես հենց այդ սուպերմարկետից եմ գնել, ու միանգամից ավելացնում ենք հնդկազավարը, այսպես, իրար այդ բողվելու ենք, խառնենք այսպես,
Մի քանի րոպե սենց է կբովենք, մինչև չորանա ամբողջ հնդկաձավարը, մի քիչ այս հեղուկը քաշվի, բայց շատ չենք պահում, շատ չենք այրում, մի քանի րոպեից է կավելացնենք, ոնց հասկացեք, լոլիկները։ Լոլիկի փոխարեն կարանք տոմատի մարծուկ ավելացնենք, սովորական, այդ արդեն դուք որոշեք։ Լոլիկի ժամանակն է արդեն, ավելացնենք, այսենց պարզ, հանգիստ, թեթև բաղադրատոմսը։ Խառնենք ու սենց մի քիչ պահենք, մինչև լոլիկը փափկի, հեղուկ արտադրի, հետո կշարունակենք։ Հիմա կափարիչով է փակեցինք, որ նպաստենք այլ ավելի շուտ շոգեխաշմանը, որ հեղուկ ավելի շուտ արտադրվի, այսենց, մի քիչ թողում ենք, մի 10 րոպեի չափով, հետո ջուր կավելացնենք արդեն։ Հիմա խառնենք նորից, այսենց, մի քիչ սխմենք լոլիկի վրա, այսենց։ Վերջ, ընկերներ ջան, մեզ մնացել աստեղ ավելացնել ջուր, ես ուզում եմ, որ հատիկա որ մնա, դրա համար մոտ այսքան ավել ջուր եմ ավելացնելու, ոչ ավել, հաշվի ենք առնում, որ բովել ենք նաև, այլ ավելի շուտ է եփելու, համար տենց շատ ջուր առանձնապես պետք չի մեստեղ, բայց չենք մոռանում, ինչի մասին կարաք ասեք, ես գիտեմ, որ կարակ իհարկե աղը չենք ավելացրել, ավելացնում ենք աղը, ոչ մի ուտելիք առանց աղի ուտելիք չի կարա լինի, կավելացնեմ մեկ ոչ լիքը դեսերտի գթյալ աղ, այսենց, թե պետք լինի, հետո էլի կավելացնենք, վերջ, մի քիչ այսենց խառնենք, նորից կափարիչով փակենք ու թողենք, որ հանգիստ իր համար եփվի այս ամեն ինչը, այսպես փակենք, կիսափակ անենք, ցածր կրակի տակ հանգիստ իր համար եփվում է, նայեք, այսպես գեղեցկություն ունենք, հրաշք, ոնց որ միշտ ես ասում եմ, վերջում իհարկե խառնելու ենք այս ամեն ինչը եւ եթե պետք է, ցանկության կարակ կանաչի ավելացնեք, ել ավելի համեղ կլինի, կարակ չավելացնեք, ես չեմ ավելացնել այս անգամ։ Այս ջուրը քաշվեց, անջատելու եմ ու խառնելու եմ։ Վերջնական տեսքը ցույց կտամ արդեն պատրաստ լինելու ժամանակ, հենց այս թավայի մեջ էլ ոչ մի ափսե, ոչ մի բան, թիթիզություն չենք անում այս ալիքում, ոնց կա, տենց ենք։ Всё, հարգելի ընկերներ, անջատել եմ, տեսեք ինչ հրաշք է ստացվել, մի հատ խառնենք, այսենց ջուրը տեսեք մի քիչ հեղուկ է մնացել, այդ կարակ շարունակեք եփելը, կարակ սենց թողեք, ինքը ընթացքում քաշվելու է։ Լավ խառնենք այսենց ու վերջ պատրաստ է այսօրվա մեր ուտեստը, պատրաստեք դուք էլ, գրեք, ոնց ստացվեց, ինչ եղավ, ինձ շատ հետաքրքիր է այդ ամեն ինչը, կարդալը, այսպես